Ռուսական ուժերը 3 գրավել են Լիսիչանսկի եւ Լուգանսկի շրջանի վարչական սահմանի միջև մնացած տարածքը։ Մինչ պաշտոնական Կիևը սա ներկայացնում է որպես տակտիկական նահանջ, Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգու նախագահ Վլադիմիր Պուտինին զեկուցել է Լիսիչանսկի նկատմամբ լիակատար վերահսկողություն սահմանելու եւ ինքնահռչակ Լուգանսկի հանրապետության ողջ տարածքը մեջբերեմ ազատագրելու մասին։ Наступательная операция по освобождению территории Луганской Народной Республики. Ռուսական հեռուստաընկերություններն այսօր ցուցադրել են Պուտինի եւ Շոյգուի հանդիպման կադրերը, որոնցում Ռուսաստանի նախագահը հայտարարում է, որ Լուգանսկի համար կրված զինծառայողները պետք է հանգստանան ու զարգացնեն կարողությունները։ Подразделения, принимавшие участие в активных боевых действиях и добившиеся успеха, այն ստորաբաժանումները, որոնք մասնակցել են ակտիվ մարտական գործողություններին եւ հասել են հաջողությունների ու հաղթանակների Լուգանսկի ուղությամբ, իհարկե պետք է հանգստանան, բարձրացնեն իրենց մարտունակությունը։ Безусловно, должны отдохнуть, нарастить свои боевые возможности, а другие воинские соединения. Պուտինը միևնույն ժամանակ ընդգծել է, որ մյուս ուղություններով ռուսական զինուժը պետք է շարունակի ակտիվ գործողությունները։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի փորձագետների կարծիքով Կրեմլը պայմաններ է ստեղծում Դոնբասի ինքնահռչակ հանրապետությունների բռնակցման համար, ընդ որում նրանց մարզային տարածքների սահմանում, ինչն ավելի մեծ է, քան վերահսկում էին անջատողականները մինչև պատերազմի սկիզբը։ Ռուսական զորքերն այժմ հարձակումներ են սկսել նաև Բախմուտից հյուսիս արևելք և Սլավյանսկից հյուսիս, սակայն նոր տարածքներ չեն գրավել։ Ռուսական բանակը միաժամանակ լայնածավ վրետանային գնդակոծություն է իրականացնում Ուկրաինայի հարավում, ինչը կարող է խափանել ուկրաինական զորքերի հակահարձակումը։ Շարունակվում են նաև Խարկովի մարզի և Խարկով քաղաքի ռմբակոծությունները։ Բրժեմո ժիտյա նաշիխ վոյնիվ։ Ուկրաինայի նախագահը սակայն ժողովրդին կոչ է արել հավատալ ուկրաինական բանակի հաղթանակին, իսկ Լիսիչանսկի հանձնումը որակել որպես մարդկանց կյանքերը փրկելու համար տակտիկական նահանջ։ Վլադիմիր Զելենսկու խոսքով Ռուսաստանը ունի բավականաչափ տորնադոներ, գրադներ, որպեսզի ոչնչացնի ուկրաինական քաղաքները։ Ռուսներն իրենց ամենամեծ կրակային ուժը կենտրոնացրել են Դոնբասում և կարող են ամեն օր տասնյակ հազարավոր հրետանային արկեր կիրառել ռազմաճակատի մի հատվածում։ Սա է իրականությունը, ընդգծում է Զելենսկին։ Ստինը մի վիդբուդույմը, զեմլու վիդվոյույմը, ա լյուդեյ տրեբա բերեղթի պոնադուսը։ Մենք պաշտպանում ենք մեր զինվորների կյանքը, մեր ժողովրդին։ Մենք կվերակառուցենք պարիսպները, կվերադարձնենք հողը։ Եվ եթե մեր բանակի հրամանատարությունը մարդկանց տանում է ռազմաճակատի որոշ կետերից, որտեղ հակառակորդն ունի կրակի ամենամեծ առավելությունը, մասնավորապես դա վերաբերում է Լիսիչանսկին, սա նշանակում է միայն մեկ բան. մենք կվերադառնանք մեր մարտավարության շնորհիվ, մեծացնելով ժամանակակից զենքի մատակարարումը։ Завдяки нашій тактиці. Ու թեև իրավիճակը ռազմիդաշտում հոգուտ ռուսական կողմի է, Ուկրաինայի նախագահը շարունակում է հայտարարել, թե կկարողանան վերադարձնել Դոնբասի ողջ տարածքը։ Վերջին ամիսներին թե նախագահ Պուտինը, թե ռուս բարձրաստիճան զինվորականները հայտարարում են, որ ռազմական գործողություններն ընթանում են ըստ ծրագրացի և որ իրենց նպատակն է մեջբերեմ ազատագրել Դոնբասի ողջ տարածքը և ստեղծել Դոնբասի շուրջ անվտանգության գոտի։ Ինչ է սա նշանակում և որտեղ են պատրաստ ռուսական ուժերը կանգ առնել, հայտնի չէ։ Մոսկվայի և Կիևի միջև բանակցություններ տեղի չեն ունենում։ Մինչ այս գիշեր Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը իր Twitter-ում գրել է այն պայմանները, որոնք Ուկրաինան մտադիր է առաջադրել Ռուսաստանի հետ հնարավոր բանակցություններում։ Պայմանները հետևյալն են. անհապաղ զինադադար, զորքերի դուրսբերում Ուկրաինայից, գողացված քաղաքացիների վերադարձ, պատերազմական հանցագործների արտահանձնում, փոխհատուցման մեխանիզմ, Ուկրաինայի ինքնիշխան իրավունքների ճանաչում։ Ապրիլին ռուսական կողմի հետ բանակցություններին մասնակցած Պոդոլյակը հավելել է. Ռուսական կողմը քաջատեղյակ է մեր պայմաններին։ Պեսկովի ղեկավարը չպետք է անհանգստանա։ Կգա ժամանակը, երբ մենք դրանք թղթի վրա կներկայացնենք։ Իր հերթին Ռուսաստանն էլ հայտարարում է, որ Կիևը ստիպված կլինի վաղթե ուշ ընդունել Մոսկվայի պայմանները։ 3 Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը ասել է, որ միայն դրանից հետո կողմերի միջև բանակցությունները կվերսկսվեն։